Աժանապատիվ հոգևորվելես, մեծացնիվ հիկին նպատոս, սիրելի հայորդիներ, հույրերդեր եղբայրներ։ Ոչինչ պատահական չի լինում այս աշխարհում։ Ոչինչ։ Ամեն ինչ պայմանավորված է Տիրոջ ողորմած կամքով։ Եվ այսօրը, երբ մեր աշխարհ գալը, ես բազմիցս տարբեր առիթներով ասել եմ, որ մեզանից ոչ մեկը իր կամքով իր ցանկության չի գալիս աշխարհ։ Մեզ չեն հարցնում, որտեղ ուզեք ձեր աչքերը բացել և Աստծո լույսը տեսնել։ Մեզանից ոչ մեկը իր կամքով իր ծնողներին չի դնում։ Մեզանից ոչ մեկին չեն հարցնում, որ գնաս այդ աշխարհ Աստծո արարած, ստեղծած, որ ազգին ուզես ներկայացնես կամ պատկանաս։ Ուզումացել, որ իմ տեսակը, իմ հայ լինելը, իմ որոշումը չէ, ոչ մեկիս որոշումը չէ։ Բայց մենք մեծ ուրախությամբ և պարծանքով ասում ենք, որ մենք հայ ենք։ Ես շատ անգամ այդ հարցը տվել եմ այդ մարդկանց, ով ասում է ես հայ եմ։ Ասում կարող ես ինձ բացատրել, կարող ես ինձ ներկայացնել, ով է դա, ինչ է դա, քո մեջ։ Եվ այսօր այս արարողությամբ մենք տեսանք և համոզվեցինք Վեապար Հայրապետի հայրական գնահատանքով և օրհնագրով, կոնդակով, թե հայի տեսակը ով է, ինչ է։ Նրանք, ովքեր հավատարիմ են մնում իրենց աստվածադիր կոչմանը, Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղված երկրորդ թղթում շատ գեղեցիկ միտք է արձանագրել, մեզ կտակել, ասելով յուրաքանչյուր մարդ, ինչ կոչումով, որ գալիս է աշխարհ, այդ կոչումով հաշիվ է տալուս իր Տիրոջը։ Այս երկու արժանավոր զավակները մեր ազգի և մեր եկեղեցու, մեր հայրենիքի։ Հավատարիմ իրենց կոչմանը, իրենց խաչը ձեռքին, որպես իրենց հավատարմության նշան, ծառայել են մեր արժեքներին։ Այն արժեքներին, սիրելիներս, որոնք երաշխավորել են հազարամյակների ընթացքում հայի տեսակի գոյություն։ Առանց հայոց լեզվի, առանց դպրոցի, այդ դպրոցի բովանդակության և արժեհամակարգի, վստահ եմ հայրենիքից դուրս ավելի մեծ համոզումով հայ մնալը մեծ հարցականի տակ է դրվում։ Դրա համար փառք եմ տալիս Աստծուն, որ մեր ազգը ունի նման զավակներ, ինչպես այսօրվա մեր շքանշանակիրներին, այնպես և ի դեմս ձեզ բոլորին, որ չեք դավաճանում ձեր ինքնությանը, ձեր կոչումին, ձեր տեսակին, ձեր պապերից ձեզ տված սուրբ ու նվիրական արժեքներին ու սրբություններին, որոնց պսակը մեր մայր եկեղեցին է, և որի շուրջ համախմբված եք դուք, միավորված եք դուք, և մեր եկեղեցին
իրավարկելությունը իրականացնում է հայապահպանության, հոգու փրկության, այսպիսի զավակներով, ինչպիսին դուք եք։ Ես անշուշտ ինձ համարում եմ երջանիկ հայորդի, հայ մարդ, ում բախտ վիճակվեց, շնոր տրվեց Աստծուց իմ ծառայությունը անցկացնել այս գեղեցիկ քաղաքում։ Ես 87 թվականին եկա եւ 88 թվականին նշանակվեցի հոգևոր հովիվ։ Չեմ ճանաչել ոչ մեկ հայի։ Փողոցում փնտրում էի նույնիսկ, որտեղ գտնեմ հայի։ Երկու եկեղեցիները փակ էին։ Ինչերը տիրոջ ողորմած կամքով 88 թվականին նշանակվել եմ, 89 թվականին եկեղեցին դռները բացել եմ ժողովրդի առաջ։ Եվ ինձ համար շատ հաճելի է այսօր այս պահին այստեղ տեսնել ինձ շատ հարազատ անձերի, մարդկանց, ովքեր այդ օրվանից ինձ հետ ձեռքի տված լծվել են այդ աստվածահաճո ազգաշրջանին, վերականգնել մեր եկեղեցիով, մեր կյանքը այս օրդնյան հողի վրա, այս քաղաքի մեջ։ Ինչպես գիտեք, սիրելիներս, ես Արմենը իր խոսքի մեջ ասաց 31 տարի անցել թերթի գործունեությունից։ Այո, հիշում եմ այդ օրը այսօրվա նման։ Երբ մոտեցա Լուսահոգի Վազգեն Լեապարին, ասելով, որ Լեապար դերորդնեք, թերթ եմ ուզում նախաձեռնել հրատարակել Պետերբուրգում, Լենինգրադում, որի համար ասեցի, խնդրանք ունեմ, որ դուք տաք ձեր առաջին օրհնության նորավորական գիրը, նամակ առաջի էջի համար։ Ես նոր եմ եկել, ասենց հայսուկ, դու պատկերացնում ես այդ գործը, դու պատկերացնում ես թերտպել դա ինչ գործը, ինչ աշխատանք է, մի խմբագրական կազմ է պետք, հնարավորություններ է պետք, ասի ճիշտ ասած Լեհաբարտ էր, չեմ պատկերացնում, բայց մեծ ցանկություն ունեմ, որ մենք թերթ ունենանք Սանկտ Պետերբուրգում, որպես շարունակությունը հուսիսափայլի։ Դուք գիտեք, այդ թերթը այստեղ նախաձեռնել են Ռաֆայել եղբայրները, Քերոբեն և Ռաֆայել Պատկանյանները, և Գամար Քաթիբա գրական մականունը երեք եղբայրների անունների հապավումն է. Գաբրիել, Քերովպե և Ռաֆայել։ Եվ այն ժամանակ ինձ օգնել են մարդիկ։ Լուսահոգի Իգոր Բաբանովը, պատավորական գործիչ է այն։ Մինչև Արմենը միացավ ինձ, նույնիսկ ասեմ ձեզ, առաջի համարը, երբ որ տպարանից բերեցինք, Համլետը վկա է, մեծ սխալներ էր բաստողել սրբագրիչը, 5000 օրինակ ենք տվել։ Երբ որ ես նկատեցի այդ սխալները, ասեցի, որ ես չեմ կարող բաժանել այդ թերթը ժողովրդին, որոնք պետք է սխալ պատկերացում ունենա մեր կրթության գիտելիքների մասին, հետևաբար այս թերթը չի բաժանել։ Ասեցի, որ ո՞նց։ Ասեցի, պետք է հետ գնաս, նորը պետք տպել։ Եվ շնորհակալ եմ Արմենին, մի գիշերվա մեջ վերախմբագրել է ամբողջ թերթը, 5000 օրինակը տվել եմ կրակի, վառել եմ, 3-4 օր հետո տպարանից բերեցինք նոր հրատարակված քանակ։ Որովհետև
Սա ոչ թե գործ է սիրելիները, սա առաքելություն է, որոնք երաշխավորել են մեր տեսակը։ Դու գիտեք, չէ՞, Պետերբուրգի պատմությունը։ Քաղաքը հիմնվել է 1703 թվականին։ Քաղաքի պատմության գրքում հայությունը հիշատակվում է գրավոր 1710 թվականին։ 1740 թվականին Վասիլևյան կղզու վրա Մալի փողոցի եւ երրորդ գծի լինի, տրեցի լինի Մալի պրոսպեկտ, Լուկի Շիրվանով անունով հայը, Ուկաս Շիրվանյանը, ստանում է իրավունք կառուցելու առաջին քարեղեն հայկական եկեղեցի։ Պատկերացնում եք, դուք ում ժառանգներն եք այս քաղաքում։ Այս շենքը ում ժառանգությունն է մեզ տրված, մեր մեծ նախնիների, Լազարյանների։ 1768 թվականին գերեզմանաքարը լքված է այսօր լութերական առաջին հայ ոգևորականի շիրմաքարն է, Շալիստանովի։ Հայկական գերեզմանատան մեջ ամփոփված են մեծ զավակները մեր ազգի և ռուսաց երկրի։ Ալեքսանդր Նևսկի լավրայում Դաստայևսկու և Չայկովսկի կողքին հանգչում է գեներալ Մադատովը։ Մեր գերեզմանատան մեջ հանգչում է համհարձը ադյուտանտը մարշալ Սուվորովի Յոսիփ Խաստադը։ Առաջին հայ տպագրիչը Պետերբուրգում Գրիգոր Խալդարովը, նրա կինը տպագրության պատմության մեջ առաջին կինն է հիշատակվում։ Ինչպես ենք մենք ծառայել այդ արժեքներին, և նրանց կտակն է, նրանց պատգամն է մեզ չդավաճանել, չդավաճանել այդ արժեքներին, մեր ինքնությանը, մեր տեսակին, և չձանձրանալ ձեր երեխաներին, կրթել դաստիարակել հենց այդ արժեքները։ Ես այսօր մեծ մխիթարություն ապրեցի, երբ տեսա Լազարյանների անվան հայրօգտիաստան մեջ ինչքան մատաղ սերունդի ներկայացուցիչներ են կրթվում ու դաստիարակում։ Շնորհակալություն։ Եվ ես, ունենալով շատ հնարավորություններ և առաջարկներ, չեմ թաքցնում, հակառակ ամեն ինչի որոշեցի ռուսահայոց թեմի ճեմարանը Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունով բացել Սանկտ Պետերբուրգում։